Я скажу Тиграну. И за домработницей мы ведь не будем ругаться. Подожду, пока Тигран приедет, и скажу. И скажу, что... Уралан. Уралан. Канадцы. Гнать. Ту. Мы խոսացինք իրար հետ, ու ես հասկացա, որ ինքը մեր տան էլ չի աշխատելու. Ես նոր աշխատող եմ փնտրելու. Արդիկ ջան, ես քեզ բան եմ հարցնում, բարիեղի նորմալ պատասխաներ, ես քեզ համար նարեկը ջեմ. Ուր ալան? Եկել էր, ուր գնաց? Նորից ասեմ, մենք խոսացինք ու ես որոշեցի, որ ինքը մեր տանը էլ չի աշխատում. Չի կարող պատահի. Ալան առանց ինձ մոտ գալու չէր կարող գնալ. Չէ, այստեղ մի բան կա հաստատ. Ու ես արդեն շատ լավ հասկանում եմ, թե դա ինչ բան է. Ալա, ես գործի չես, ես ինչ ավիճակըդ։ Արի գնանք վերև կխոսենք։ Սպասի, ես ինչ աչքերիդ վիճակը, ինչ է եղել, ալա։ Վայ, ալա ջան, աղջիկ ջան, բան է եղել։ Հա, նվարդ եղել ա։ Բայց ինչ է եղել, գործի չես գալիս, գործի չես գնացել։ Նվար, գնացել եմ, մեկել եմ, էլ էտ տանը չեմ աշխատելու, վերջ։ Ոնց, էլ չես աշխատելու։ Չէ, չեմ աշխատելու։ Սրան տեսեք, փող վերցնելուց բարևում ա, հիմա չի ճանաչում։ Ալա ջան, աղջիկ ջան, հլասա տեսնեմ, ինչ ա եղել։ Նվարդ, վատ եմ ուզգում, արի բարսանանք վերև կխոսենք, լավ։ Ես քեզ չպիտի ուղարկեի այդ տուն աշխատելու։ Ես իմանալով այդ կնոջը չպիտի ուղարկեի։ Հիմա տեսնեմ ինչ ա եղել։ Ասել ես ալային են կորած փողի համար։ Քեզ եմ հարցնում, ասել ես ալային են կորած փողի համար։ Հա, ասել եմ։ Իսկ ինչի ես ասել։ Չի ասել։ Տիգրանը չէր ասել, որ չի, մինչև իրականը ոչինչ ասես։ Ասել ես, բայց ես ոնց կարամ լռեմ, երբ որ փող ա կորում, իսկ հետո իմ սենյակից իմ բրասլետն ա կորում։ Ուրեմն ես իրավունք չունեմ, հա, գողին ասեմ գող, իմ տան մեջ, բաներ ա տանում, ուրեմն թողեի, որ ամբողջ տունը տաներ, հա։ Վերջացրու, ես չեմ ուզում քեզ լսել, վերջ տուր, ոչ մի խոսք։ Ինձ մի որևէ համար տուր, հեռախոսի համար տուր ինձ ալայի։ Չունեմ։ Ոնց չունեմ։ Դենց չունեմ, ալան տանը հեռախոս չունի։ Ուրեմն դու ոչ մի համար չունես, որ եթե պետք լիներ, զանգեիր ու կանչեիր ալայի։ Չէ, տուր, որովհետև մենք ալային կանչել ենք ուրիշ միջոցներով, ու ես չեմ հիշում, ինչպես ենք մենք ալային կանչել։ Վարդանը էլի գալիս ա։ Ինչ հարցնում եմ, հանդիպում ես հետը։ Չէ,
Ինչ որ չեմ հավատում։ Ինչի, ուղակի։ Գիտես ինձ ավելի լավա, որ հանդիպես։ Ես ավելորդ գլխացավանքներից կազատվեմ։ Չես պատասխանում։ Աշխատանք, երեխիս էլ պիտի գնա Օլիմպիադայի։ Բայց գիտես, դրա մասին չեմ մտածում, շատ եմ նեղվում, որ այդ կինը ինձ վիրավորեց, այդ վիրավորանքը խեղդում է ներսս։ Պատկերացնում ես ինձ գողի պես դուրս շպրտեց։ Հանգստացավ, դու գիտես, որ նման բան չես արել, չէ՞։ Բայց իրանք հետի չեն մտածում, հիմա գնունին ու տիկին սեդանի չկմտածեն, կմտածեն, որ կեղծավորի մեկն եմ եղել, լավ դեմքով մտել եմ իր աստուն։ Ես վստահ եմ, որ ոչ մեկն էլ նման բան չի մտածում։ Կարող է Լիլիան ընդեղ ավել պակաս բաներ խոսել, բայց գնունին, ալա ինձ լսի, ես քեզ հասկանում, ես քեզ շատ լավ եմ հասկանում, քեզ վիրավորել են, նեղացրել են, մեղադրում են շատ վատ բանի մեջ,